Косов чаюзом кезасей. Бать, я смегнула. Ուերկար ժամանակով Ուակի միայն կամի կարծեմ, վերջի անգամ ու խոսք եմ տալիս, հետո ձեր ընտանիքի անդորը չեմ խախտի։ Գալիս ես։ Քեզ հիմա մենակ թողելը այդ աշխարհի ամենամեծ հանցագործությունն է։ Ասա մի անգամից կգամ։ Արս։ Ալո։ Ինչ է եղել։ Հալիկ, ես քոգնության կարիք ունեմ։ Ախր, ես ամեն ինչի մեղավորի ես եմ, էլի ես եմ, ինքը ճիշտ էր։ Ինքը եկել էր, որովհետև սիրում է ինձ, որովհետև ուզում էր իմ հետ լիներ։ Մարի, հանգստացի։ Հալիկ, դեմս արի։ Ամեն տարի գարնանը, այսօր, Armenia TV-ի եթերում։